իրենց եկեղեցի դաշնամուրը, որ իրենք շարունակում են, ինչ սպասել առաջիկայում, ինչի կդիմի Նիկոլ Փաշինյանը, ի պատիվ վերապահվող, ի պատիվ նաև մեր բանտված սրբազանների, ազատություն իրանց բոլորին, այո։ Մյուս սրբազանների արժանապատիվ հայ-արաքելական եկեղեցի կանգուն է, բայց մենք մեր մասով անելիք ունենք։ Մենք ժողովուրդը պետքա կանգնի, հավատացյալ ամբողջ 10 միլիոն հայությունը պետքա կանգնի եկեղեցու կողքը, իսկ ինչ վերաբերում է ինչ կանեն, սա ամեն ինչ կանեն։ Եթե այս իշխանությունները չհեռացվեն, իրանք մինչև վերջ գնալու են։ Ընտուփ վեհապարին կարան նստեցնեն, հերը վեհապարից կարան մի դժբախտ պատած սարքեն իր գլխին։ Այս իշխանությունները կամեն, կամ էլ կկանգնեն, կորոշեն, կասեն վեհապարը էս ինչն է, կգան ուժով կհանեն, վեհապարին բանից էջմիածից կասեն, այս Պողոսյանն է վեհապարը։ Այս սրանցից մեկն են անելու։ Իրանք զադնի չեն դնի։ Եթե այս իշխանությունները կան, մնում են իրանք գնալու են մինչև վերջ։ Այսինքն վեհապարին ընդհուպ մինչև մի հատ դժբախտ պատառ կսարքեն գլխին։ Սենց կանեն, կամ կնստանեն, կկալանավորեն, մենք կասենք դե վեհապարը Բերդում էլի վեհապարն է, իրանք էլ կասեն չէ, վեհապարը Պողոսն է, կբերեն Պողոսին կդնեն էջմիածնում, ու սենց ազգի մի մասը կասի վեհապարը վեհապարն է, Գարեգինն է, մյուս մասը կասի վեհապարը չգիտեմ ով է։ Այս իրավիճակն է ստեղծվելու։ Թուրքական մամուլում հրապարակում եղավ մեծ լուսավորեցող թուրքական մամուլում, որ հաջորդ վեհապարը ոչ թե կընտրվի էջմիածնում, այլ Անկարայում կամ Ստամբուլում, Չկասկածեք։ Այս արշավը ով է սկսել։ Այս արշավը ում հրահանգով է Նիկոլը սկսել։ Մեր եկեղեցու դեմ։ Դա հենց տենց էլ լինելու է, այո։ Հիմա հաջորդ, եթե իրանք վեհապար դնեն, նշանակեն, իրանք նշանակած այդ օրենքից դուրս վեհապարը, լինելու է Թուրքիայի ու Ադրբեջանի ուզած մարդը։ Տենց կլինի։ Չկասկածեք դրա մեջ։